Ռուսաստանի նկատմամբ ամերիկյան պատժամիջոցների ազդեցությունը կարծես թե արդեն Հայաստանն է հասնում։ Երեկ Հայաստանում ամերիկյան դեսպանությունը զգուշացրել է պաշտոնական անձանց, կառույցներին եւ անհատներին, որպեսզի գործ չունենան ռուսական այն ընկերությունների հետ, որոնց նկատմամբ պատժամիջոցները կիրառում են, ինչ ազդեցություն կարող ունենալ Հայաստանի վրա եւ ինչ է նշանակում ամերիկայի այս զգուշացումները։ Ну, առաջին երեք դիպլոմատիկ ինչ են շարքում, ինչ են արել։ Որպես Հայաստանը փոթուսկա չդառնա Ռուսաստանի համար։ Օրինակ, ռուսական բանկերը չեն կարող փող վերցնել արտասահմանում։ Բայց, ասենք հայկական բանկը կարող է վերցնել եւ տալ այստեղ ռուսական բանկի մասնակցի։ Ասենք վարկային ռեսուրս։ Ինչի՞ սպասում են, դա որ եթե ոչ հայտարարություն անեն, առավոտյան երեկոն ասացել են, թե դեպի հայտարարություն Հայաստանի մասին։ Եվ եղավ։ Ես ինչ եմ սպասում արդեն ձեր հարցի առաջին մասին, ոչ բնականաբար չսպասում։ Հայաստանը իրեն համարում է Ռուսաստանի ռազմավարական գործընկեր։ Եթե քանի որ Հայաստանը չին իրեն համարում, ապա ուզի չթուզի, այս միջոցը այս ամենի արդյունքում միանշանակ կտուզի։ Որովհետև մինչև այդ Ռուսաստանն ու Ամերիկան թշնամիներ չէ, հիմա դրանք թշնամիներ են։ Ա ով որ դա քաշնամի Ռուսաստանին դառնում է ուզի-չուզի դառնում է ավտոմատ քաշնամի Հայաստան։ Դեսպանատան հաղորդագրության մեջ նշվում է, որ կոչ են անում դադարեցնել իրենց եւ մյուսների կողմից ընդունված պատժամիջոցներին հակասող գործարքները։ Ինչ է սա նշանակում։ Օրինակ, ռուսական անձին կան, որոնք գործունեությունը արգելված է, արգելված է, որպեսզի նրանք փողեր դնեն բանկերում եւ այլ եւ այլ։ Այդ անձին կարող են իրենց փողեր դնել Հայաստանում։ Հայաստանի բանկը կարող է, ասենք, բանկերից մեկը կարող է դա դեպոզիտ դնել արտասահմանում։ Սա սա է նշանակում, սա չի կարելի անել։ Հայաստանում բանկը կարող է վարկային ռեսուրս վերցնել եւ դնել մի հատ արևմտաեվրոպական բանկից, հետո տրամադրել ռուսական բանկի։ Սա նշանակում է, որ հա այսպիսի գործողություններ չան եղել, այսպիսի պատուհան չպետք լինի։ Դրան դեպքում դա կարող է վերաբերվել Ռոսնեֆտին։ Ռոսնեֆտին վերաբերվում է այն մասով, որը արգելված է, որ Ռոսնեֆտից, ասենք, նավթ գնեն, Հայաստանը պետք է զգուշանան, այս նավթ չգնի։ Գազպրոմին չի վերաբերվում, դա գազի վրա չի դրած։ ՎՏԲ բանկին։ Այո։ Հայտնի է, որ Հայաստանի իշխանությունները որոշել են ամբողջ գազամատակարարման եւ նավթամատակարարման այդ համալիրը հանձնել Ռոսնեֆտին։ Տվյալ դեպքում ո՞նց պետք է անեն։ Ո՞նց, ես ի՞նչ գիտեմ, ի՞նչ հարցեր ո՞նց պետք է անեն։ Պետք է հանձնեն Ռոսնեֆտին, շարունակեն եւ դուժեն այս սանկցիաներից։ Իդեպ այս սանկցիաները փրկություն են Հայաստանի համար, հիմա արդեն բացատրություն կդնես, թե ինչու մեր տնտեսություն չի զարգանում։ Սանկցիաները արդեն կասեն սանկցիաներ։ Իսկ ընդհանրապես ես եւ սանկցիաները կնպաստեն, որ Հայաստանի իշխանությունները ներսում տնտեսությունը լինի ավելի կենտրոնացած ու ավելի կոռուպացված։ Այսինքն Հայաստանի իշխանությունների ներկայացուցիչների մի քանի տասնակ մարդու գործնությունը սա բոլորովին այլ մոտեցում է լինելու։ Շատերը նույնիսկ փորձել են ձեռքները տակացնել ցեղը։ Դուք եք դժվարի։ Ես Այսինքն ո՞վ է կապը։ Իսկ ընդհանրապես այդ պատժամիջոցները ինչպես է անդրադառնալու Ռուսաստանի տնտեսության վրա, հատկապես որ Ամերիկան եւ Արևմուտքը թիրախավորել են այնպիսի ոլորտներ, որոնք հանդիսանում են Ռուսաստանի տնտեսության ողնաշարը։ Նավթագազային համակարգը, ֆինանսաբանկային համակարգը, ինչպես անդրադառնալու ընդհանուր տնտեսության վրա։ Շատ ո՞վ։ Առանց դա, իդեպ սա նույնպես Ռուսաստանի իշխանությունը հիմա կփորձեն ասեմ, ասել, որ սանկցիաները պատճառով չեն զարգանում, նրանք արդեն երրորդ տարին հանդիպել չեն զարգանում։ Անցյալ տարի փակվել է 1.7% տնտեսական աճով, այս տարվա առաջիկ երամսյակը 0.9, մայիսի դրությամբ 0-ի վրա էին մինչև այս սանկցիաները։ Ով եւ դա շարունակելու է վատանա դառնալ, արդեն նույնիսկ եթե փորձեն ճիշտ քայլեր անել տնտեսության մեջ, արդյունքը չի դերի։ 3.5 ռուսական մամուլը առաջատար տնտեսագետները առանց ամաչելու քննարկում էին, որ պետք է ուսումնասիրել իրանական տնտեսական մոդելը։ Իրանք հասել են այդ օրը փակ տնտեսություն ստեղծելու մոդել։ Այսինքն մինչև մատ տնտեսագիտությունն ասում են, որ աշխատանքի բաժանումը կոոպերացիան տնտեսության զարգացման կարևորագույն ռեզերվ է։ Երեկվանից դոկտորներ, ակադեմիկներ բոլորին ամենուրի կապացուցում են, ու բնական է ռուսական երևի վախենալով ռուսական իշխանության ցասումից, որ գույցուն նաև փակ տնտեսություն, որտեղ իրենց առավելությունները կան։
Բայց Ռուսաստանի դեպքում դա կարող է գործել այն դեպքում, երբ որ Ռուսաստանի տնտեսությունը այնուամենայնիվ ավելի շատ է ինտեգրված միջազգային տնտեսությունը, քան Իրանի։ Տնտեսությունում զարգանալը կարող է տալ տնտեսական աճ, բայց միևնույնը 10-20 տարի հետո մի օրում այդ տնտեսությունից մնում է 5%-ը, քանդվում է։ Հեղափոխական ճանապարհով քանդվում է, ինչպես եղավ սովետական միությանը։ Դա փակ տնտեսություններին բնորոշ գործելակերպն է, որովհետև տնտեսական անկումների շրջանում նրանք քանի որ վերտադրում են իրենք իրենց մեջ, ունենում են հսկայական անկում։ Ընդ որ ես խորհրդի տա Ռուսաստանի տնտեսագիտական մտքին նոր տեսություններ, մոգոնը մանավանդ ընդդեղ այդպիսի կարիֆեներ չկան տնտեսագիտական։ Իսկ այդ ամենը ինչպես անդրադառնալու Հայաստանի տնտեսության վրա, հատկապես որ արտագնա աշխատողներ տրանսֆեր քիչ կգա, չնայած ճիշտ ավելի շատ գնում են, բայց կան մի փոքր արտագնա աշխատանքի մեջ, տրանսֆեր քիչ կլինի Հայաստանի տնտեսության 10%-ը հնայի ռուսական բաների ձեռքն է, ընկերությունների հնայի այդ մասով 10%-ը այնտեղ աճ անմարին է, ավելին այդ ընկերությունները պիտի ռուսական այստեղ ընկերությունները պիտի փորձեն միջոցներ կուտակել, որ օգնեն ռուսական մայր ձեռնարկություններին, որոնք մի քանի ամսվա մեջ կհայտնվեն բավականին լուրջ վիճակում։ Հա, օգուտներ քիչ կա, այլի ասել օգուտներից նշել, որ ասենք մոլդովական միլք չկա, ուկրաինական պանիր կատնամետեր չկա, ռուսական գինի չկա, Հայաստանը կարող է ռուսական շուկան դրանց տեղ գրավել, բայց Հայաստանը ցույց տվեց, Հայաստանը շատ կոնսերվատիվ է, Հայաստանը գինի չի կարողանում արտադրել, այդպես էլ ոչ մի շիշկանքին գինի այստեղ չի արտադրվում, որպեսզի կարողանանք արտադրել ավանդույթից, մենք շատ ավանդական ենք, այսինքն կոնյակից ենքում հարցը չի անցնում, Հայաստանը պանիր արտադրող չէ ռուսներին, որպեսզի որը ռուսներին դուր գա, հայկական պանիրները դրանք աղի պանիրներն են, որովհետև միայն աղի պանիրների շնորհիվ է, որ գինի իջեցնում են, ավելի շատ ուտելով հայկական պանիրները ավելի շատ աղ ես ուտում, քան թե պանիր, հասկանում ես, իսկ մրգերի արտադրության ծավալները այստեղ շատ սահմանափակել։ Ինչ պետք է անեն մեր իշխանությունները, մեր տնտեսությունը պաշտպանելու համար։ Ես չեմ տեսնում, որ լավ քայլ է, մանավանդ որ մեր տնտեսությունը չունի, մենք փոքր միջին դաս չունենք ձեռնեցնել, որ ճարպկորեն կարողանան մտնել ռուսական շուկա, իսկ օլիգարխներին պետք չէ, օլիգարխական տնտեսությունը դա ներմուծումների և սպառման ներմուծումների վրա հիմնված տնտեսություն է, հարկային համակարգ է, սպառման հարկային համակարգ է, այնպես որ հիմա Հայաստանում որից է մեկը եթե փոխի, դա պետք է անի հեղափոխություն տնտեսական քաղաքականության մեջ, Հայաստանում դա անհայտ է։ Պարոն Մագրատյան, այս իրավիճակում Հայաստանի տնտեսությունը կարող է օգուտներ ստանալ Ռուսաստանի շուկա դուրս գալու համար, եթե ավելի խելացի գործի։ Կարող է, բայց չի կարող գործի խելացի, հարկային համակարգի մեջ 60%-ը սպառման հարկեր է, ով կվերցնի մի օր կհեղաշրջի դա, ոչ ոք, եթե ես լինեմ կանեմ, բայց ուրիշ ոչ ոք չեմ, մենց պատկերացումը չկա, իսկ ինչպես դա հեղափոխել, դժբախտաբար մենք հիմա չենք կարող էվոլյուցիոն ճանապարհով փոփոխել, մենք շատ լուրջ կտրուկ պիտի փոխենք, դա չենք կարողանում, ինչու, որովհետև բոլորը, ովքեր կառավարում են, մեծահարուստ մարդ են, նրանք նախ առաջ մտածում են, որ իրենց բիզնեսը չպետք է վտանգվի, դրա համար ենք ասում, չի կարելի հարուստի ձեռներիցին դարձնել երկրի ղեկավար, Ամերիկայի փորձը, Ֆրանսիայի փորձը, այս ես դեպք է, այսօրնա բնականաբար պետք է փրկի իր հարստությունը։ Ճիշտ է, Հայաստանը չի կարող ազդել աշխարհի վրա, որ այդ պատժամիջոցները չլինեն Ռուսաստանի նկատմամբ, քանի որ մեր տնտեսությունը տուժում, բայց կարող է ինչ-որ պաշտպանիչ միջոցներ ձեռնարկել, որ այդ բացական ազդեցությունը Հայաստանի տնտեսության վրա չլինեն, ինչը անհրաժեշտ է տվյալ դեպքում։ Ոչ, չի կարող, կարող է այնպես անել, որ չխորանա, օրինակ իմ կարծիքով Հայաստանը հիմա չպետք է պնդի, որ մտնում է մաքսային միություն, եւ անպայման պիտի պնդի, որ Ղարաբաղի հետ մաքսակերպ չի լինում, այդ հարցը չեն քննարկում, հասկանում եք, անպայման պիտի պնդի, բայց կանի, ես վախենամ կմտնի մաքսային միություն, եվրոպական տնտեսական միություն, էլ ավելի կխորանա պրոբլեմը, հələ մի բան էլ մաքսակետ կլինի Ղարաբաղի հետ, ես վախենում եմ, որ այդպես լինի, մտավախություն ունեմ։ Երբ որ արևմուտքը պատժամիջոցներ էր սահմանում Իրանի նկատմամբ, մի փոքր ըմբռնումով էին
մոտենում կոնկրետ Հայաստանի դեպքում, քանի որ մենք շրջափակման մեջ ենք։ Տվյալ դեպքում տեսեք միանգամից հաջորդեց ամերիկյան դեսպանատան հայտարարությունը իր զգուշացումներով հանդերձ։ Ինչու այս դեպքում այդ հանգամանքը նկատի չունեցավ արևմուտքը։ Որովհետև արևմուտքը շատ լուրջ է տրամադրված Ռուսաստանի դեպքում։ Արևմուտքը Իրանի պրոբլեմն է, Իրանի ներքին պրոբլեմների համար։ Բայց Ռուսաստանի արևմուտքը պրոբլեմնի Ռուսաստանի ինչպես ներքին, այնպես էլ արտաքին պրոբլեմների համար։ Ռուսաստանի նկատմամբ եղած բացասական վերաբերմունքը քառակուսին է Իրանի նկատմամբ եղած բացասական վերաբերմունքը։ Շատ ավելի։ Շատ ավելի։ Իսկ նմանություն եւ տարբերություն կա՞ այդ երկուսի դեպքում կա։ Այո, առելի, առելի նմանություն կա եւ տարբերություն է կա։ Որոնք են նմանությունները եւ տարբերությունները։ Դե նմանություններն այն են, որ սահմանափակում են ռուսական արտաքին շուկաները։ Բայց այդ տարբերությունը որտեվ սելեկտիվ քաղաքացիությունն է, գազի շուկային ձեռք են տալիս, որտեվ դեռևս կարիք ունեն։ Այսինքն արևմուտքի գործողությունների մեջ էլ երկակի ստանդարտ կա։ Բայց արևմուտքը դեռ դեկում թքած ունի արդարության պահանջների վրա, նաև իրագործվում։ Կամ Իրանի դեպքում լուրջ միջոցներ են սառեցված, արտաքին միջոցներ, առայժմ մեզ հայտնի չի որևէ որոշում, որ սառեցնել Ռուսաստանի ակտիվները դրսում։ Ռուսաստանը հարյուրավոր միլիարդի ակտիվներ ունի ամերիկյան Fannie Mae-ի ֆեդերալ ագենտստաներում, ինչպես կան Fannie Mae-ի բանը ֆեդերալ գործակալությունը, այսինքն արևմուտքը դրանց վրա կալանք չի դրել։ Նկատի ունենալով, որ ինքը մի փոքր կախված է Ռուսաստանից։ Այսինքն շատ ավելի սելեկտիվ է, որտեղ վատություն կարող են անել Ռուսաստանին անում են, որտեղ այդ վատությունը կարող է նաև իրենց վրա անդադարնալ չեն անում։ Իսկ համաշխարհային քաղաքական պատմության մեջ ես հայտնի է նման դեպք, նման մասշտաբի պատժամիջոցներ այն երկրի նկատմամբ իրարելու դեպք։ Հյուսեին Կորեան։ Օրինակ Հյուսեին Կորեան մինչև վերջերս չէր կարելի վաճառել նավթամթեր։ Բայց դա փոքր պետություն է։ Մասշտաբով, սա առաջնում է։ Ցավալով, սահմանափակում է ցավալով։ Սահմանափակումների քանակով ու խորությամբ ծավալը, եթե անտեսենք, իհարկե Հյուսեին Կորեան ավելի ավելի բան։ Ինչքան կտևի այդ պատժամիջոցները ձեր կարծիքով։ Չեմ կարող ասել, կարծում տարիներ։ Իսկ Ռուսաստանը ինչքան ռեսուրս ունի դիմակայելու։ Չէ, Ռուսաստանը այդպես չէ, Ռուսաստանը կարող է հիմա նորից տնտեսական աճ սկսել։ Ռուսաստանը կսկսի իրականացնել ինքնաբավ մոդելը։ Եվ Ռուսաստանը կզարգանա արդեն լրիվ սխալ ուղղությամբ։ Ոչ թե որպես համաշխարհային տնտեսության մի մասն, որը կբերի 5-10 15 տարով կբերի հեղափոխության։ Արդեն ակնհայտ է, որ Պուտինից հետո կլինի ևս մի հեղաշրջում, այսինքն էվոլյուցիոն քաղաքական զարգացումն է Ռուսաստանում բացառված է։ Սերը Պուտինի նկատմամբ բարակորեն կվերածվի այլ զգացմունքների, հասկանում եք։ Եվ ես չեմ կարծում, որ Ռուսաստանը այստեղ հաղթելու շանս ունի։ Բայց Ռուսաստանը ժամանակը որ է արտադրությունները կամ այդ սարքավորումը փոխի դարձել։ Օրինակ, ինչպես է խորհրդայնություն, Ճապոնիան մագնիտոֆոններ արտադրում, մեր գործարանները սկսում են դրա վատ տեսակ արտադրել։ Հիմա նույն բանը կարելի Ռուսաստան։ Հայաստանը ինչ անում։ Բախոց ասել ենք, միշտ ասում ենք ինչ անի, ասում ենք գոնե այս պահին մենք չունենք այնպես քայլը, որ պետք է։ Այնպեսի սխալ քայլեր ենք արել, բայց այս պահին մենք կարող ենք հետևալ քալին առաջինը չշտապել դառնալ եվրասիական տնտեսական միության մեզ ոչինչ չի բերում։ Երկրորդ անգամ ԱՄՆ-ի չէ զարգացնել երկրորդ գազամուխ Իրանի հետ, զարգացնել ինքնուրույն առանց Գազպրոմի, միայն հայրերի, հասկանում եք, լուծել առաջին գազամուխի հարցը Իրանի հետ, հասկանում եք։ Այս որում չդավաճանել Ռուսաստանի ռազմաստրատեգիական հարցեր կան, բայց հստակ դնել սեփական տնտեսական շահերը, հստակ արժանապատիվ կեցվածքով։ Եվ որ մոսկվայցելություն են գնում, Մոսկվայի գողականների հետ չենք հանդիպում, կամ հարուսների հետ բանը զբոր չենք սարքում։ Այնքան անելու բան կա։ Իսկ արդյոք սա հարմար պայմանը ավելի։ Մի ներդրումները չենք տալի մի քանի հարուստի ռուսական։ Ներդրումները դարձում են ժողովրդականացնում են։ Հարյուրավոր միլիարդներ ամբողջ հայությունն են ներդրում Հայաստանի վրա, թույլ ենք տալի, չենք վախում, որ նրանք կան, ներդնեն, զարգանան, փող աշխատեն այստեղ։ Սա պսակ այն քայլերն են, որոնք կլինեն արժանի պատասխան այս ամենին։ Մենք մնալով չդավաճանելով, որ անընդունելի է իհարկե Ռուսաստանին, որտեղ դրա համար ուրիշ պատիժ կարող է լինել, այնուհանդերձ մենք մեր արածը անում ենք։ Իսկ արդյոք արժի կամ ճիշտ կլինի այս քայլերից հետո ավելի ընդլայնել եվրոինտեգրումը։
Չէ, չէ, ինտեգրվել Եվրոպայի հետ, Ամերիկայի հետ, Ասիայի հետ։ Եվրոինտեգրման համար դուք պետք է մտնեք նույնիսկ ասոցիացիոն համաձայնագիր, որը առաջիկա տարիներին գուցե երկար ժամանակ մեզ չի սպասում։ Մենք հիմա շանս ենք ստանում բարելավելու Թուրքիայի հետ հարաբերությունները, շատ կարևոր է, օրակարգվում է Թուրքիայի հետ։ Ցեղասպանության ճանաչումն է, օրակարգվում է, չկա օրակարգ։ Ցեղասպանության ճանաչումից հետո լինելու է փոխհատուցման հարց, լինելու է հողերի հարց, մենք պիտի որոշենք, Թուրքն էլ պիտի իմանա, որտեղ է այսօրվա հայկական արտաքին քաղաքացիական օրակարգը։ Օրինակ իմ կարծիքով մենք ցեղասպանության ճանաչելը պարտադիր է։ Բայց մենք պիտի ասենք, որ մեր օրակարգը այսօրվա այդ հարցում այսօր դա է։ Մեր երկրի նախագահ կամ արտաքին նման հայտարարություն չեն անում, քաղաքացիություն չկա։ Բայց լավ արի դա հիմա փորձելու դա այդպես հեշտ չի լինելու, որտեղ թուրքական կողմի ցանկության խնդիրներ կա, այն անը փորձելու, որ Հայաստանը բարյացակամ է այդ հարցերում հարաբերությունը զարգացնելու։ Կամ մենք հիմա չպետք է թույլ տանք հայ-վրացական հարաբերությունների վատացում, պրովոկացիաներ։ Չներսնչենք մեզ, որ արդեն տարբեր լագերներում ենք, ուրեմն թշնամի ենք։ Իրանից վերջերս շատ են հայտարարություններ հնչում Հայաստանի տարածքով դեպի Եվրոպա գազամուխ անցկացնելու հարցը։ Արդյոք սա կարող է ազդակ հանդիսանալ լեռների իշխանությունները ավելի լրջորեն մտածեն դրա մասին։ Այո, իհարկե, դրանով պետք է զբաղվեն, եթե դա լուրջ հայտարարություն է, եթե Իրանը նման ցանկություն ունի։ Եվ դա մեր սուվերեն որոշումը պետք է լինի։ Մեր սուվերեն որոշումը։ Չպետք է որևիցե մեկը դրսի զգա, ասի չեմ ուզում։ Դրա համար մենք այդ իշխանությունը պետք է ունենանք։ Ընտրված ժողովրդի կողմից։ Որ ասում է, սա մեր սուվերեն որոշումն է, և վերջը։